Արմավիր քրեակատարողական հիմնարկում շախմատի Հայաստանի առաջնությունն է, տախտակի մոտ ուժերն են չափում դատապարտյալներ բոլոր քրեակատարողականներից։ Միջև այստեղ հասնել միմյանց հետ մրցել են իրենց կալանավայրերում։ Ցմահ դատապարտված Արտակ Ճաղարյանն աշխատում է որևէ առաջնություն բաց չթողնել։ Ինտելեկտուալ մարզաձևը համարում է անազատությունը հեշտ հաղթահարելու լավագույն տարբերակը։ Մրցումները շատ հետաքրքիր բան են, շատ գեղեցիկ բան են մրցումները, որ կազմակերպվում են, իրոք մոտիվացնում են դատապարտյալներին զբաղվել շախմատով, ստրատեգիական մտածելակերպը, զարգացման ստրատեգիական մտածելակերպը։ Առաջնությունը քրեակատարողական վարչության և շախմատի ակադեմիայի համատեղ ուժերով է։ Խաղավարում է միջազգային կարգի մրցավար Վահագն Խաչատրյանը։ Կալանավայրերում նույնիսկ շախմատի ուսումնական գործընթաց են սկսել։ Մեկնարկ հեռավար ուսուցման տրվել է Նուբարաշենից։ Երկար տարիներ քրեակատարողականում անցկացնելուց հետո մարդը ինքնուրույն որոշում կայացնելու շատ ունակություններ է գործում։ Իսկ շախմատը դրան նպաստում է, որ մարդը կարողանա ինքը գործի, ինքը մտածի, շախմատից հետո արդեն հասկանա, որ կյանքում ավելի լուրջ արժեքներ կան, ավելի պետք չի հանցագործում անել, որ ապրել։ Նարեկի համար շախմատն ավելին է, քան հոբին, մանկուց է խաղացել։ Ընտրել է իրավաբանի մասնագիտությունը, բայց ապրում է շախմատով։ Մրցաշարերին մասնակցում է մարզական նվաճումների համար։ Իմ համար հետաքրքիր է այս մրցաշարերի մասնակցել։ 6 տարեկանից է շախմատով եմ զբաղվում ու ինձ դեռ մրցաշարերին մասնակցեմ ու մրցանակային տեղ զբաղվում։ Ցմահ դատապարտված Ջուլվերն Հովանեսյանը միջև այստեղ հայտնվել է տարված է եղել մտքի խաղով։ Ասում է Սևուսպիտակ տախտակի մոտ հիմնականում հաղթող է եղել, իսկ կյանքում վրիպեց։ Շախմատի երևի քայլի մեջ կար այդ բախտը։ Մեր առաջնային խնդիրը նաև որպեսզի փակված վիճակում գտնվող դատապարտելը կամ կալնավորված անձը նրանց մոտ հիմնականում տիրապետող լինի հուզական կայուն վիճակը, մտածելակերպը։ Շախմատը դա այն միջոցներից, ես կասեի, լավագույններից է, որը օգնում է դատապարտյալին մտածել առաջնահերթ։ Պայքարը լարված էր, որոշվում էին ոչ միայն հաղթողները, այլև ձևավորվում է Հայաստանի հավաքականը դատապարտյալների շախմատի աշխարհի առաջնությանը մասնակցելու համար։ Աշխարհի առաջնությունը լինելու է հոկտեմբեր ամսին 13-14-ը, իսկ մայիսին լինելու է մեծ, շատ մեծ կոնֆերանս ամբողջ աշխարհով, որտեղ 4 երկիր պետք է նույնպես ցուցադրական ներկայանա՝ դա Ռուսաստանն է, Ամերիկան, Հայաստանը և Իսպանիան։ Մրցաշարի 6 հաղթողներից էլ կազմավորվեց թիմը աշնանը աշխարհի խաղերին մասնակցելու համար։ Հայկ Հուշասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։